Խաղաղություն բոլորի թանկագիրներ։ Մենք շարունակում ենք մեր ուսումնասիրությունը ծննդոցից մինչև հայտնություն։ Եվ մեր նպատակն է ամեն գրքի մեջ փնտրել Տեր Հիսուսին, ինչպես Տերն ասեց, բոլոր գրքերը իմ մասին են խոսում։ Եվ այսօր մենք կդիտարկենք Թվոց գրքի 17 եւ 18 գլուխները։ Թվոց 17-րդում կորխի ըմբոստությունից հետո Աստված ուզեց վերջնականապես ցույց տալ, թե ում է ինքն ընտրել։ Նա պատվիրեց 12 ցեղերի առաջնորդներին բերել իրենց գավազանները։ Հաջորդ օրը տեղի ունեցավ հրաշք։ Ահարոնի գավազանը ծաղկել էր, բողբոջել էր, արձակել, ծաղիկ էր տվել եւ անգամ պտուղ էր տվել։ Չոր փայտը կենթանացել էր եւ պտուղ բերել։ Սա Հիսուս Քրիստոսի հարության ամենազորեղ պատկերներից մեկն է, սիրելիներ։ Ինչպես Ահարոնի գավազանը մի չորացած փայտ կենթանացավ եւ պտուղ տվեց, այնպես էլ Տեր Հիսուսը մեռելների մեջ առաջնեկն էր, հարություն առավ գերեզմանից։ Հիսուսը այն ընտրյալ գավազանն է, ում Աստված հաստատեց որպես մեր հավիտենական քահանայապետ։ Նրա հարությունը փաստեց, որ նա միակն է, ով կարող է մեզ մոտեցնել Աստծուն։ Եթե այսօր ձեր կյանքում ինչ-որ բան չորացած է թվում, լինի դա հույս, առողջություն, թե հարաբերություն, հիշեք, մենք ծառայում ենք մի Աստծո, ով կարող է չոր փայտը ծաղկեցնել։ Վստահեք Տեր Հիսուսին հարության զորությանը։ Նա կարող է կյանք բերել այնտեղ, որտեղ մարդկայնորեն անհնար է։ 18-րդ գլուխը Աստված հստակեցնում է քահանաների եւ ղևտացիների դերը։ Նրանք երկրի վրա ժառանգություն կամ հող չպիտի ունենային։ Աստված ասեց Ահարոնին. Ես եմ քո բաժինը եւ քո ժառանգությունը Իսրայելի որդիների մեջ։ Թվոց 18:20։ Նրանց վարձատրությունը թանկագիներ հենց Աստծո ներկայությունն էր եւ ժողովրդի մատուցած ընծաները։ Ինչ ենք այստեղ բացահայտում։ Հիսուս Քրիստոսը մեր կատարյալ ժառանգությունն է։ Ամեն։